Բարի երեկո, եթերում օր դրատվականի հիմնական թողարկումն է եւ այսօր ծրագրում։ Երևանում Էդվարդ Նալբանդյանի նախագահությամբ կայացել է ՀԱՊԿ արտգործնախարարների խորհրդի նիստը, ավարտին Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության եւ Սիրիայի հարցերով համատեղ հայտարարություններ են ընդունվել։ Արցախում հացահատիկի բերքավակը շարունակվում է, գյուղաճակցության հիմնադրամը շարունակում է հատիկի մթերումը, ընթացքին վարչապետ Արայք Հարությունյանն է ծանոթացել։ Լույս հիմնադրամի զարգացնենք Հայաստանը միասին ծրագիրն Արցախից է մեկնարկել։ Աշխարհի լավագույն բուհերում սովորող հայ ուսանողներն իրենց գիտելիքները հայրենիքում գյուղական համայնքների զարգացմանն են ուղղելու։ Մեկնարկել է քաղցարայողների վերապատրաստման հերթական փուլը, սահմանադրություն, օրենսդրություն, մասնագիտական թեմաներ եւ կառավարչական հմտություններ։ Սա երկշաբաթյա դասընթացների դեռ ոչ ամբողջական բովանդակությունն է։ Պայծառակերպության տոն եւ վարդավար Սուրբ Պատարագ եւ ժողովրդական զբոսահանդես, եկեղեցում եւ եկեղեցու պատերից դուրս 3 օրվա խորհուրդն է նշանավորվել։ Հանգստյան օրերին Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտությունների շփման գծում պահպանվել է հարաբերական անդոր։ Հակառակորդ հրադադարի ռեժիմը խախտել է հիմնականում ռադիկային զինատեսակներից։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը տիրապետում են օպերատիվ իրադրության առաջնագծում եւ շարունակում վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Այսօր Երևանում կայացել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստը։ Այն նախագահել է Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը։ ՀԱՊԿ արտգործնախարարների խորհրդի նիստի ավարտին համատեղ հայտարարություն է ընդունվել նաև Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ։ Հայտարարության մեջ մասնավորապես նշվում է. աջակցություն են հայտնում մայիսի 16-ին Վիեննայում եւ հունիսի 20-ին Սանկտ Պետերբուրգում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վերաբերյալ տեղի ունեցած գագաթնաժողովներին ձեռքբերված պայմանավորվածություններին, ուղղված հակամարտության գոտում իրավիճակի սրման կանխարգելմանը, իրադրության կայունացմանը եւ խաղաղ բանակցային գործընթացի առաջ մղման համար պայմանների ստեղծմանը։ Հաստատելով Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի բացառապես խաղաղ կարգավորման անհրաժեշտությունը, աջակցություն են հայտնում ԵԱՀԿ Մինսկի խմբի ամենախաղաղների ջանքերին ուղված հակամարտության կարգավորմանը, միջազգային իրավունքի նորմերի, ՄԱԿ-ի կանոնադրության, Հելսինկիան եզրափակիչ ակտի դրույթների, մասնավորապես ուժի կամ ուժի սպառնալիքիչ կիրառման, պետությունների տարածքային ամբողջականության, իրավահավասարության եւ ժողովուրդների ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Նշված է ՀԱՊԿ արտգործնախարարների համատեղ հայտարարության մեջ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության արտաքին գործերի նախարարների խորհրդի անդամներին եւ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժային այսօր ընդունել է Սերժ Սարգսյանը։ Հայաստանի Հանրապետության նախագահը կարևորել է միջազգային հարթակներում ՀԱՊԿ անդամ երկրների կողմից փոխադարձ կենսական շահերի հաշվի առնման սկզբունքային պայմանավորվածությունների հետևողական իրականացումը։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան Հայաստանի Հանրապետության նախագահին զեկուցել է արտգործնախարարների խորհրդի նիստի օրակարգի եւ Հայաստանի նախագահության շրջանակներում ՀԱՊԿ առաջիկա ծրագրերի եւ միջոցառումների մասին։ Թեմայի մանրամասները քննարկվել են այսօր կայացած Նալբանդյան Բորդյուժա հանդիպման ընթացքում։ Նիկոլայ Բորդյուժան արձանագրել է ՀԱՊԿ-ում հայկական նախագահության կողմից իրականացվող ծավալուն աշխատանքը, իր աջակցությունը հայտնելով դրա իրականացմանը։ Էդվարդ Նալբանդյանը նշել է, որ Հայաստանը շարունակելու է նախաձեռնողական եւ ակտիվ լինել ՀԱՊԿ-ում, փորձելով իր նպաստը բերել կառույցն առավել արդյունավետ դարձնելու գործին։ Այս առումով կողմերը կարևորել են անդամ երկրների կողմից կառույցին անդամակցությունից բխող պարտավորությունների լիակատար իրականացումը։ Այսօր Էդվարդ Նալբանդյանն ընդունել է նաև Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովին։ Զրուցակիցները քննարկել են Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությանը նվիրված Վիեննայում եւ Սանկտ Պետերբուրգում կայացած գագաթնաժողովների արդյունքում ձեռքբերված պայմանավորվածությունների կատարման ուղղությամբ ձեռնարկվող քայլերը։ Նախարարները մտքեր են փոխանակել նաև տարածաշրջանային եւ միջազգային հրատապ խնդիրների շուրջ։ Ռուսաստանը հսկայական ջանքեր է գործադրում Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման համար։ Այդ մասին Երևանում լրագրողներին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ես կարող եմ ասել, որ ռուսական կողմն այս հարցում ունի մեկ նպատակ՝ հակամարտության արագ կարգավորում, որը ոչ միայն ձգձգվում է, այլև հանգուցալուծում է պահանջում, որովհետև մենք հասկանում ենք, որ հակամարտության կարգավորման երկարաձգման ամեն մի օր սպառնալիք է խաղաղ բնակիչներին, նշել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի խոսնակը։ Հարցին արդյոք Սանկտ Պետերբուրգ Բուրգի հանդիպմամբ Ռուսաստանը փորձ չարեց իր ձեռքը վերցնել հակամարտության կարգավորումը խաղից դուրս թողնել Մինսկի խմբին, Մարիա Զախարովան չհամաձայնեց։ Պետերբուրգի հանդիպումից առաջ բոլորը հայտնում էին իրենց մտավախությունը, որ Ռուսաստանը ըստ էության մոնոպոլացնում է կարգավորման գործընթացը, չի ուզում դրան մասնակից դարձնել Մինսկի խմբին, բայց ինչպես ցույց տվեց հանդիպումը, բոլոր համանախագահները տեղեկացվել են հանդիպման մասին, չէին զգում իրենց լուսանցքից դուրս։ Մենք լավ հասկանում ենք Մինսկի խմբի աշխատավոճը ու հարգանքով ենք մոտենում, իսկ Պետերբուրգի հանդիպումն ամենևին նորարարություն չէր, այն կողմերի միջև երկխոսության ձևերից մեկն էր, նշել է Զախարովը։
Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործում վերջին ամիսների նոր շարժը նկատվում։ Այս մասին Երևանում ասել է Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին, խոսելով Եվրամիության Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում մասնակցության մասին։ Նա նշել է, որ Վիեննայի գագաթնաժողովը նոր գլուխ է բացել հակամարտության խաղաղ կարգավորման նոր վարժանքերում, փորձարվեց գտնել ազնիվ և բազմակողմանի լուծում այս խնդրում։ Սվիտալսկին նաև իշխատակել է վերջերս Սանկտ Պետերբուրգում կայացած Հայաստանի և Ադրբեջանի նախագահների հանդիպումը։ Այս գործընթացը շարունակվում է։ Եվրամիությունն ամբողջովին աջակցում է հիմնախնդրի կարգավորման այս ձևաչափին։ Գլխավոր դերը Մինսկի խմբի համանախագահներինն է։ Եվրամիությունն այս գործընթացում աջակցում է, շեշտել է Սվիտալսկին։ Միաժամանակ նա նշել է, որ հակամարտության կարգավորման հարցում Եվրամիության մոտեցումները որոշակիորեն փոփոխվելու են։ Եվրամիությունը հաշվի առնելով ներկայիս մարտահրավերները ցանկանում է բարձրացնել իր անվտանգության համակարգի վարկանիշը, ինչը որոշակի առումով ազդեցություն է ունենալու Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության հարցում Եվրամիության մոտեցումների վրա, պարզաբանել է Սվիտալսկին։ Հանրապետությունում հավաքվել է հացահատիկայների դաշտերի կեսից ավելին։ Միջին բերքատվությունը բավականին բարձր է, ցորը 9 հեկտարից 28 ցենտներ է։ Այսօր վարչապետ Արայք Հարությունյանն Ասկերանի շրջանի մթերման կետերում հետևել է գործընթացին։ Գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը գարի և ցորեն ընդունում է ոչ միայն սեփական պահեստներում, այլև առատ բերքի պատճառով նորանոր տարածքներ է վարձակալում։ Ըստ գյուղատնտեսության նախարար Արամ Մխոյանի, գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի կողմից նախապես հայտարարված մթերման պայմանները, չնայած բերքի առատությանը, չեն փոխվել։ Հիմնադրամի տնօրեն Աշոտ Բախշյանի խոսքով խնդիրները, որ ծագում են, կապված են նրա հետ, որ չեն հասցնում բեռնաթափել դաշտից եկող մեքենաները։ Այսօրվա դրությամբ ունենք արդեն հնձված 57,000 հեկտարից մոտ 42,000 հեկտար ուրեմն գարու և ծորենի ցանքեր, իհարկե տարին բարենպաստներ ացատիկի մշակության համար, և ունենք անախադեպ բերք, զուգահեռ շարունակում են մթերման աշխատանքները, և գյուղաջակցության հիմնադրամը ուրեմն մթերում է անկախ սոզուտանյութից, բոլոր տարքի ծորենները մթերում են 120 դրամով, և այդ աշխատանքները շարունակվելու են անսահմանափակ հանրակրթության մթերման աշխատանքները շարունակվելու են։ Հաշվի առնելով, որ այդ գործընթացը պետք է և ընդունեք հողօգտագործողներից, և ուղարկեք Հայաստանի Հանրապետություն, և հնարավորություն տա պահեստին ուղղակի որպեսզի տեղը հարմարացնի հետագա ընդունելության համար, կարող է ինչ-որ չափով առաջանան, այսպես ասենք, խցանումներ, բայց որը տևում է ոչ ավել, քան 1-2 ժամ։ Ուղղակի կոչ եմ անում բնակչությանն էլ համբերությամբ և գիտակցությամբ մոտենան, որ այդ գործընթացը այլ ձև հնարավոր չի կազմակերպել և ընդունել, և հասկանում են բոլորի, որ ժամ առաջ, րոպե առաջ ուզում են իրանց բերքը հանձնեն, բայց կրկնում եմ, օբյեկտիվ պատճառներով պայմանավորված այս իրավիճակն է։ Անցնված բերքի 20-25% չափով սկզբում կստանան կանխի գումարի տեսքով, իսկ մնացած գումարը կարող են անցնված բերքի դիմաց մարել բոլոր տեսակի պարտքերը, և գյուղաջակցության հիմնադրամին ունեցած, և ջրային տնտեսությանը, և մեքենատրակտորային կայաններին, և բանկերում ունեցած ուրեմն պարտքերը։ Մնացած գումարը իհարկե կանխի կարող են ստանալ ըստ ժամանակացույցի։ Մեկնարկել են քաղցարայողների վերապատրաստման դասընթացները։ Քաղցարայության խորհրդի նախագահի տեղակալի խոսքով երկշաբաթյա դասընթացները կազմակերպվում են այնպես, որ դրանք նպաստեն քաղցարայողի աշխատանքային գործունեությանը։ Սահմանադրություն, օրենսդրություն, մասնագիտական թեմաներ և կառավարչական հմտություններ, վերջինը դասավանդում է Մերի Մարկարյանը։ Մի խումբ գործընկերների հետ այստեղ է եկել Երևանից, ներկայացնում են Հայաստանի Հանրապետության Պետական Կառավարման Ակադեմիան, համագործակցության հուշագիր ունեն։ Թիմային աշխատանքը կարևորում ենք նրանով, որ յուրաքանչյուր պետք է կարողանա ճիշտ մեթոդներով և մոտեցումներով խրախուսել իր թիմին, ինչպես կառուցել է թիմը ասվածը, քանի որ հենց թիմից է կախված արդյունքի վերջնական արդյունքը, աշխատանքի վերջնական արդյունքը, և դրանք փող լրացնող, այսպես ասած, թեմաներ են միմյանց, և փորձել ենք համատեղելության կարգով մեկը մյուսին փող լրացնելով կառուցել այդ դասընթացները, և առասարակ ամբողջական ծրագրերը կազմված են այնպես, որ յուրաքանչյուր դասընթացից հետո հաջորդող դասընթաց լրացումն է առաջին դասի։ Արդեն հերթական տարին Արցախի քաղցարայողների վերապատրաստման դասընթացներն անցկացնում է Ստեփանակերտի Մեսրոպ Մաշտոց համալսարանը։ Այս անգամ դասընթացներին մասնակցում է 270-ից ավելի քաղցարայող։ Քաղցարայողը դրանց մասնակցում է Եռամիա հաճախականությամբ, օրենքի պահանջ է։ Արդեն պատկերացում ունի այս ամային խնդրի շուրջ ինչ լուծումներ պետք է ստանա։
Մեր նպատակն է, որպեսզի այդ դասընթացներին հնչեցվի այդ խնդիրների ուրեմն ցանկը, եւ մեր դասախոսները պատրաստ են, որպեսզի կոնկրետ խնդիրների օրինակների ուրեմն ձևով այդ հարցերին նմանատիպ ուրեմն պատասխան տան։ Վերապատրաստման դասընթացներին մասնակցում են կրտսեր առաջատար, գլխավոր եւ բարձրագույն պաշտոններ զբաղեցնող քաղցարայողները։ Առաջին օրը կազմակերպիչները հստակեցնում են, թե ով որ խմբում է մասնակցելու դասընթացներին։ Հետո 24 խմբով պարապմունքները շարունակում են երկու շաբաթ։ Ունեն բազմաթիվ հարցեր, որոնք լեզվի հետ կապված, բացատրելու, տեղեկատվություն տալու իմաստով շատ անհրաժեշտ։ Որտեվ այսօր շատ բարեր մուտք են գործում մեր բարապաշար, բայց այդ բարապաշար մուտք գործած բարերի մասին ունկնդիրները կամ քաղցարայողները չգիտեն։ Դա եւ լեզվի պետական տեսության խնդիր է պետք է լինի, եւ կրթության գիտության նախարարության խնդիրը առաջերտին Հայաստանը, որպեսզի նման որոշումները անմիջապես հասնեն Արցախի համապատասխան կազմակերպություններին, որպեսզի նրանք կիրառեն։ Անկես պետք է ասեմ, որ բավական վիճակը լավ է, մարդիկ շատ հետաքրքրությամբ են լսում դասընթացները եւ աշխատում են կայունացնելու իրենց գրագիտությունը մայրենի լեզվից։ Երկու շաբաթից հետո քաղցարայության խորհուրդն ամփոփելու է արդյունքները։ Ջիվան Հարությունյանի խոսքով, նրանք, ովքեր դասընթացներին կներկայանան բարեխղճորեն, կստանան համապատասխան վկայագիր։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր։ Ամեն տարի հուլիսի 3-ից սկսվում է Լուիս հիմնադրամի «Զարգացնենք Հայաստանը միասին» ծրագիրը։ Այս տարի մեկնարկն Արցախում է տրվել, այնուհետև շարունակվելու է Հայաստանի տարբեր շրջաններում, նպատակ ունենալով արտասահմանյան բոյերում սովորող հայ երիտասարդներին ծանոթացնել հայրենիքին։ Ծրագրի շրջանակներում արտասահմանում ուսանող հայերը հանդիպելու են տեղի երիտասարդության հետ և համատեղ իրականացնելու են զանազան աշխատանքներ։ Աշխարհի լավագույն 10 համալսարաններում սովորող ծագումով հայ ուսանողներին ֆինանսական աջակցություն ցուցաբերելու համար 2009 թվականին ստեղծվեց Լուիս հիմնադրամը։ Ամենամառ Լուիսի ուսանողները հայրենիք են ժամանում աշխարհի տարբեր անկյուններից ծրագրեր իրականացնելու առաքելությամբ։ Սկսել են Արցախից։ Հայաստանը Արցախը իրար հետ այն սիրտն են, որ սնում են այս երիտասարդներին ուժը, իրենց պատմությունը, իրենք իրենց լավ հասկանան, եթե դու չգիտես որտեղից ես գալիս, քո պատմությունը ինչ է, քո հզորությունը ինչ է, լավ չես հասկանա, թե ինչ կարող ես որպես ներդրում անել աշխարհի համար, եւ ինչքան հայերը աշխարհով արդյունավետ են եւ առաջ են տանում տարբեր ոլորտները, այնքան էլ մենք բոլորս հզորանում ենք, այնպես որ աջակցելով Հայաստանին եւ Արցախին աջակցում են եւս աշխարհին։ Ծրագիրը նաև գիտելիքի փոխանակման հնարավորություններ է ստեղծում նորեկների եւ փորձագետների, կրթական կենտրոնների ժամանած երիտասարդների եւ համայնքների բնակչության միջև, նաև թույլ է տալիս նրանց միասին աշխատել զարգացման նախագծերի շուրջ։ Արթուր Մակարյանը Կոլումբիայի համալսարանի թատերագիտական բաժնում է ուսանում։ Այս տարի արցախցի դերասանների հետ իրականացնելու է համատեղ ծրագրեր, հիացած է արցախցիների եռանդով ու աշխատասիրությամբ։ Զարմանալի է այն կրակը, այն հույզերը, որ այսօր ունեն այստեղի արտիստները ու ինչ ներդրում են ուզում ունենան իրենց արվեստի դաշտի, որտեղ յուրաքանչյուր հասարակություն գոյատևում է մշակութային կյանքով նաև, կան տեխնոլոգիական զարգացումներ, կան ճարտարապետական զարգացումներ, բայց նաև հարկավոր է մեզ մշակութային զարգացում, որը հնարավորություն է տալիս փոխադրելու այն բոլոր ցավերը, այն բոլոր տրավմաները, որ մարդ ունի, փոխադրելու մեկ ուրիշ դաշտի եւ պատրաստ լինելու շարունակելու նոր կյանքով ապրելու։ Վահան Միսակյանն էլ կրթաթոշակ է ստանում Լույս հիմնադրամի ծրագրի շրջանակներում։ Արդեն Կոլումբիայի համալսարանի ճարտարապետական բաժնի մագիստրատուրայում է սովորում։ Որոշել է ընկերների հետ միասին իրականացնել ծրագիր Թշնամու կողմից հրետակոծված բնակավայրերի վերաբերյալ։ Ասում է, եթե հմուտ մոտեցում ցուցաբերեն, կարող են քարուքան շինությունները լեզու առնել ու խոսել։ Միջազգային հանրությանն էլ ուզում է ապացուցել կատարվածի ողջ էությունը։ Նախագծերից մեկը կապ ունի Լեռնային Ղարաբաղի Մարտակերտի շրջանի մի քանի ավերված բնակավայրերի հետ։ Նախագծի անունը Forensis, Արցախ Forensis։ Նախագիծը ընդհանուր ֆորենսիկ ճարտարապետական հետազոտություն է։ Մենք հետազոտության արդյունքում զարգացնելու ենք վիզուալ վերլուծական նյութեր, որոնք մանրամասնորեն պատմելու են մարդու իրավունքների խախտումների մասին պատերազմի արդյունքում, այսինքն վկայությունները, դրանք ավերված բնակելի շենքերն են։ Մենք
շենքերին ձայն ենք տալիս։ Արցախ ժամանած պատվիրակությունը նպատակ ունի այցելել Շուշի, Տող, Գանձասար։ Ծրագրի այս տարվա ընդհանուր խորագիրն է տեխնոլոգիապես հագեցած համայնքներ։ Համայնքների բնակիչներին են բերվելու նորարարական մոտեցումներն ու միասին մտածելու և գործելու մշակույթը։ Աշխատանքներն էլ շարունակական են լինելու ամբողջ տարվա ընթացքում։ Հարություն Մկրտչյան, Հայկ Բաբայան, Օր։ Այսօր մերելոց է։ Ինչպես տաղավար բոլոր տոներից հետո, այսօր հայարակելական եկեղեցներում ընջեցյալների հոգիների համար մատուցվում է հոգեանգստյան պատարագ։ Հիշեցնեմ, երեկ նշել ենք Վարդավառը, Հիսուս Քրիստոսի պայծառակերպության տոնը։ Այն հայ եկեղեցու 5 տաղավար տոներից 3-րդն է։ Նվիրված է Թաբոր լեռան վրա աղոթքի պահին Քրիստոսի աստվածային կերպարի բացահայտմանը, նրա պայծառակերպմանը։ Գանձասարում Քրիստոսի պայծառակերպության տոնին նվիրված սուրբ պատարագ համատուցվել է Արցախի թեմակալ առաջնորդի հանդիսապետությամբ։ Պատարագիչն Արցախ թեմի առփոխ առաջնորդ Սահակ Վարդապետ Շաքարյանն էր։ Տոնը, որը նաև Վարդավառ անունով է հայտնի, մեր ժողովրդականություն է վայելում և յուրօրինակ զբոսահանդեսի է վերածվում եկեղեցու պատերից դուրս։ Օրվա խորհուրդը յուրովի են ընդգծել հանրապետության մշակութային կոլեկտիվները։ Նրանց կատարմամբ ազգային պարերով, հոգևոր ազգագրական երգերի շարաններով, Գանձասարի բարձունքում Վարդավառի ժողովրդական տոնախմբության մեկնարկն է ազդարարվել։ Եկեղեցին էլ ջուր ցողելուն դեմ չէ, պարզապես հավատով լինի բարության ու չափի մեջ։ Շնորհավորում եմ մեր բոլորիս տոնը, այս սուղտ Աստվածի կատարածի, որ մեր ամբողջ ժողովուրդը, հայրենիքը, բանակը բոլորս պայծառակերպենք և այդ պայծառակերպության զորության ներքո ապրենք և հարատևենք։ Մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարության նախաձեռնությամբ երեք Արցախի երիտասարդական կազմակերպությունները Վարդավառի տոնը նշանավորել են Այգեստան գյուղում Մոշ աղբյուրի մաքրման աշխատանքներով։ Իսկ Տիգրանակերտի պատմամշակութային արգելոցը Վարդավառի ամենաուրախ ժամադրավայրն էր դարձել արմատներով հեթանոսական, ապա եկեղեցական տոնի վերածված։ Վարդավառի ժողովրդականությունը տարիների հետ ավելանում է, հատկապես երիտասարդների շրջանում։ Նպատակ ունենալով համատեղել հաճելին օգտակարի հետ, Տիգրանակերտի պետական պատմամշակութային արգելոցի աշխատակիցները տոնին համահունչ միջոցառում են նախաձեռնել։ Տիգրանակերտի պետական պատմամշակութային արգելոցում ուրախ Վարդավառ կազմակերպելու համար կան բոլոր նախադրյալները՝ աղբյուրի առաջ ջուր ծառերի շվաքի տակ հանգստանալու տեղեր ու տարածք, եղանակն էլ իր հերթին բարեհաճեր տոնի սիրահարների հանդեպ։ Երիտասարդների ամենասիրված տոներից մեկն այստեղ կազմակերպելու մտահղացումը Տիգրանակերտի պետական պատմամշակութային արգելոցի աշխատակիցներինն էր։ Սա զուտ հայկական էթնիկ տոն է և փորձեցինք Տիգրանակերտում այն նշել ու ավելի հանրաճանաչելի դարձնել ու մարդկանց մասնակից դարձնել մանավանդ երիտասարդությանը, որպեսզի տոնի շարունակությունը այսուհետ միշտ էլ պահպանվի։ Մենք իհարկե այդ նախաձեռնությունը պահպանեցինք, աջակցեցինք ամեն ինչով և հիմա տեսնում եք ինչ հրաշալի տոն է երիտասարդության համար։ Քրիստոսի պայծառակերպության տոնը համարվում է հայերիս ամենասիրած ուրախ և սպասված տոներից մեկը։ Հայաստանում, իսկ վերջին տարիների նաև Արցախում տոնը նշում է մեծ հանդիսավորությամբ, ընդ որում Վարդավառը նշում են գրեթե բոլորը առաստարիքային սահմանափակման։ Սա երիտասարդների համար շատ ուրախոր է, որովհետև այս օրն է, որ իրարից կասել ամբողջական է, էլի ընդհանուր իրարից խաղում են, վարջով ջրում են, ու ի դեպ ասեմ, այս տարի կարելի ասել առաջին տարին է, որ Ղարաբաղում հենց նշվում է Վարդավառը մեծ առումով և ուրախ եմ, որ կուզե սա շարունակական լինի։ Եվ դա միակ օրն է, որ իրար ջրելուց չեն եղանում, չէ՞։ Չէ, շատ լավ է, որ կարողանում ես ումից մուրուզը մեզ հանես։ Տոնի ամենասպասված և հանդիսավոր սովորությունը ծանոթ և անծանոթ մարդկանց վրա ջուր լցնելն է։ Այդ կատակից գրեթե ոչ ոք չի նեղանում։ Հավատում եմ, որ ջուրը մաքրող սրբագործող ուժ ունի։ Վարդավառի հետ կապված և հունուց եկած ավանդույթներից մեկն էլ կրակ վառելն է։ Կարելի է մտածել, որ Վարդավառի ժամանակ կրակը վառել է գալիս է հենց վառել բառից, բայց երևի թե սկզբնապես Վարդը վառման, այսինքն Չարենցը շատ էր սիրում օգտագործել, դա ավելի շատ կապվում է նրա փայլատակելու, կարմիր Վարդի այդպես տաք ջերմություն արձակելու հետ։ Եվ այս ջուր ցանելը միմյանց վրա դա միայն բախտավորության ու հաջողության նշան է։ Ասում են Վարդավառը նաև արարչական սիրոտոն է, Վարդերն ու Վարդաջուրն էլ դա են խորհրդանշում։ Տոնը, տոն սակայն ամենագլխավորը, հաճելին օգտակարի հետ համատեղելու գաղափարն էլ նպատակին ծառայեց։ Տիգրանակերտի պատմամշակութային արգելոցը շատերի համար արդեն նաև որպես Վարդավառի ժամադրավայր կհիշվի։ Մենք ինչ որ անում ենք Տիգրանակերտում, հիմնարար նպատակներից մեկը արգելոցի հնավայրի հանրաճանաչումն է,
եւ այս տեսակ միջոցառումները իհարկե իր ուրույն դերն ունեն հանրաճանաչման գործում։ Ես կարծում եմ, որ Տիգրանակերտը միայն Տիգրան Մեծի քաղաքը չի, այլ մշակութային մի գործընթաց է, եւ ինչքան որ այստեղ նման տոնախմբություններ անեն, դա միայն եւ միայն նպաստում է մեր մշակութային հանրահռչակմանը, մարդիկ ինչ որ չափով Տիգրանակերտը իրենց կյանքի մաս են դարձնում եւ դա միանգամայն ուրախալի է։ Գենադի Երեմյան, Մեր Ժամարտիրոսյան, օր։ Այսօր հայ մեծանուն դերասան ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Մհեր Մկրտչյանը կդառնար 86 տարեկան։ Դերասանը պետք է կարողանա ամեն ինչ խաղալ։ Նա մարդուն է ներկայացնում, ում մեջ եւ արցունքներ կան եւ ծիծաղ եւ հումոր, ասում էր Մկրտչյանը։ Բարձր մասնագիտացումը, կերպարին ազգային դեմք ու դիմակից հաղորդելու կարողությունը, էկրանի ճշմարիտ զգացողությունն ու շատ այլ հատկանիշներ Մհեր Մկրտչյանին հնարավորություն տվեցին դասվելու կինոարվեստի ինքնատիպ անունների շարքում։ Այդ ամենը հիանալի դրսևորվեցին Արսեն Նվագախմբի տղաները, Գասպար Երանգյունի Իշխան, մենք ենք մեր սարերը, Հայրիկ, Հայրիկ, Ամիրո, Նահապետ, Գրիգոր աղա կտորմը երկինք, Զամբախավ Խաթաբալա ֆիլմերում մատնավորած դերերում։ Ցավոք նրա աչքերի տխրությունն անձնական կյանքի ցավերի արտահայտությունն էր, քանի որ դերասանն այդպես էլ երջանիկ չեղավ։ Նա չկարողացավ դիմանալ կնոջ և որդու հիվանդությանը։ Մհեր Մկրտչյանը վախճանվել է 1993 թվականի դեկտեմբերի 29-ին Երևանում։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Խաղաղգիշեր եմ մաղթում և մինչնոր հանդիպում։ SBS, կենցաղային քիմիայի և պարֆումերիայի մեծածախ հրեվտրի խոշոր կենտրոն, նախկին RTS-ի տարածքում։ Հանրահայտ ապրանքանիշերով հարստացված տեսականի, մեծածախ վաճառք հայաստանյան ներկայացուցիչների գներով, անվճար առաքում ԼՂՀ տարածքում, աննախադեպ առաջարկ խանութներին և առևտրի կետերին, ուշադրություն, տեղում ապրանքների ընտրության և գործարքի ձևակերպման դեպքում պատվիրատուին սպասում է հաճելի անակնկալ։ SBS, ձեր օջախի լավագույն ընկեր։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամածություն, երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, հնարավոր է կարկուտ, վարկյանում 2-ից 7, ամպրոպի ժամանակ հնարավոր է 20-ից 25 մետր ուժգնություն։